Հայաստան Դաշինքի նախընտրական ծրագրում բանակաշինություն եւ անվտանգության բաժինը ունի գլխավոր մեկ սկզբունք։ Մարտունակ բանակն է մեր երկրի թիվ 1 երաշխավորը եւ մարտունակ բանակն է պաշտպանունակ պետության անվտանգության գլխավոր գործոնը։ Զինված ուժերը պետք է դառնան գրավի ծառայության համար եւ այդ առումով պետք է վերանայվի, բարձրացվի զինծառայողների բազային աշխատավարձը, իսկ ատեստացիայի ներկայիս համակարգը, թերի համակարգը պետք է դառնա մասնագիտական համապատասխանության գործիք եւ ոչ թե աշխատավարձ բարձրացնել իջեցնելու միջոց։ Զինվորական ծառայության ընթացքում զինծառայողների ընտանիքները 10%-ով պետք է ավելի քիչ եկամտահարկ վճարեն։ Զորացրվելուց հետո էլ զինծառայողին պետությունը պետք է ապահովի կրթության, աշխատանքի լայն հնարավորություններով։ Իսկ բոլոր այն քաղաքացիները, որոնք անօրինական ազատվել են ծառայությունից, զրկվելու են պետական կառավարման համակարգում բարձր պաշտոններ զբաղեցնելու բոլոր հնարավորություններից։ Եվ վերջապես, մեր զինված ուժերը պետք է դառնան հայրենասիրության, ազնվության, ինչու ոչ ազնվականության խորհրդանիշ։ Եվ հասարակությունը պետք է փարվի իր զինված ուժերին, իր երկրի, իրենց անվտանգության գլխավոր երաշխավորին։